Հայաստանի բարեկամ եւ հեղինակավոր դիվանագետ, օրերս կյանքից հեռացած Հայաստանում Միացյալ Նահանգների առաջին դեսպան Հարի Գիլմորը, մինչև կյանքի վերջին օրերը նպաստում էր Հարավային Կովկասում խաղաղության հաստատմանը։ Հարի Գիլմորը Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան էր նշանակվել 1993-ին երկրի համար ամենածանր տարիներին, ասում է Ամերիկայի հայկական համագումարի գործադիր տնօրեն Բրայան Արդունին։ He came at a very critical moment in time. Նա Հայաստան ժամանեց չափազանց բարդ ժամանակ, Հայաստանը նոր էր անկախացել եւ լուրջ մարտահրավերների առջև էր կանգնած։ Շարունակվում էր Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից շրջափակումը, վառելիքի պակաս կար, սնունդ չկար, եւ դեսպան Գիլմորն ամեն կերպ փորձում էր երաշխավորել, որ հայ ժողովուրդը օգնություն ստանա, ինչի համար մենք նրանից միշտ շնորհակալ կլինենք։ Երեք տասնյակից ավելի դիվանագիտական ծառայության մեջ գտնվող Հարի Գիլմորը բազմաթիվ ճգնաժամեր էր կարգավորել 1980-ականների վերջում, հենց ինքն էր Բեռլինի ամերիկյան պարետային ծառայության ղեկավարը, երբ փլուզվեց Բեռլինի պատը, եւ հենց ինքն էր ապահովում անվտանգությունը, երբ արևելյան Բեռլինի հազարավոր բնակիչներ քաղաքի արևմտյան կողմն էին անցնում։ In many ways, America is a great nation, a powerful country. Ամերիկան հզոր եւ հարգված պետություն է նաեւ այն պատճառով, որ մենք լավ դիվանագետներ ենք ուղարկում, ինչպիսին էր Հարի Գիլմորը։ Նա իրոք շատ լավ դիվանագետ էր։ Գիլմորի դեսպան եղած 2 տարիներին Հայաստանը սկսեց ոտքի կանգնել, որոշ չափով կարգավորվեցին սննդամթերքի, վառելիքի եւ էլեկտրականության խնդիրները, կնքվեց զինադադարը եւ երկիրը շունչ քաշեց։ Վաշինգտոնի հայդատի գրասենյակի ղեկավար Արամ Համբարյանը ընդգծում է Գիլմորի կարևոր դերը երկկողմ հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման գործում։ Մենք մինչ այսօր դեռ օգտվում ենք իր սկսած գործերի բարիքներից։ Գիլմորն այն եզակի դիվանագետներից էր, ով անընդհատ Վաշինգտոնում գտնվող իր ղեկավարների հետ էր կապվում եւ պահանջում իրեն երաշխավորել, որ Հայաստանը ժամանակին կստանա նախատեսված հումանիտար օգնության հերթական մասը։ Նա շատ համեստ անձնավորություն էր, շատ խելացի ու հոգատար մարդ, եւ նա իրոք սրտանց օգնում էր հայ ժողովրդին։ Մինչ կյանքի վերջին տարիները, արդեն դիվանագիտական աշխատանքից հեռացած Գիլմորը փորձում էր ամեն կերպ նպաստել Հայաստանի շուրջ խաղաղության հաստատմանը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի Զայն, Վաշինգտոն։